Ռուսաստանի դեսպանին Կարլովին սպանեցին Թուրքիայում, հիշում եք։ Այո։ Կարլովի սպանությունները։ 16 թվականներ դա։ Այո, ես ձեզ թվեր լավ չեմ հիշում, բայց այն որ ասում այդ տարի բան, բայց հետաքրքիրն ինչումն էր։ Դրանից ամիսներ առաջ Ուղղաթիռի խոցումներ, չէ՞։ Ուղղաթիռի հետ հարաբերությունները վատացավ, Ռուսաստանը սպառնաց, որ հեսա լոլիկներով չեմ անելու, հետո ասեց այ լոլիկներ չեմ առնի, թեման փակվեց, բայց ասածս որն էր, որ այնպես չի, եթե Ռուսաստանը մի քայլ անի պրոհայկական, մենք բան ենք էլի, ոնց որ ասած դնելու ենք ասելու ենք ոչ։ Չէ, երբ որ Կարլովին խփեցին Ռուսաստանի դեսպանը կան Վալենկիններ, այսինքն միտեղ մի ուրիշ դեսպանատան ընդունելության հետ, այսպես ասած պատահականորեն մեկը մեզ ծանոթացրեց, ասեց, բա ես էլ ուզում եի ձեզ հետ հանդիպեի խոսա ես կոմենքում, գնացինք, ես բացատրեցի տարբեր բաներ, վերադառնանք էլի Զազաներին, որ այդ բանը կար, ես Զազաներից այդ ժամանակ շատ սրտ, ասի նայեք, եթե դուք լուր սկսելու եք թուրքերի դեմ պայքար, մենք ունենք որոշակի հնարավորություններ, ձեզ կարանք այդ հարցը որոշակի օժանդակենք։ Եվ իրենք ինչ-որ sense ոգևորվել էին, ինչ-որ բաներ էին ասում, հեսա տեսեք մենք ինչ ենք անում։ Z բլոգերների մակարդակ։ Հետո բան եղավ, արդեն թեման, երբ որ Մոսկվայից հրահանգը գնաց թեման փակել, բնականաբար էլ որևէ շփում չեղավ, թե Վալենկինը մեկին հանձնարարել էր այդ ժամանակ, որ ասենք Թուրքիայի այդ ալևիների, զազաների եւ այլոց հետ, դե մենք շատ լավ ուսումնասիրել ենք, մենք բաներ կա էլի, շփումներ, որը շատ լուրջ ուսա։ Թուրքիայի բնակչություն, ասենք մի 20 միլիոնից ավել է ալևի է,